Ռուսաստանում Հայաստանի արտակարգևելի ազոր դեսպան Վարդան Թողանյանը պատրաստ է երաշխավորել կալանավորված գործարար Վահան Աբգարյանի համար։ Հիշեցնեմ, Աբգարյանը ձերբակալվել է Բարինգ Վաստոկ ներդրումային հիմնադրամի քրեական գործի շրջանակներում։ Նրան կասկածում են մեքենայությունների մեջ։ Թողանյանը Ինտերֆաքսին 3 ասել է, որ լավ է ճանաչում Աբգարյանին և որ վերջինս վայելում է նաև հայ համայնքի աջակցությունը։ Մենք սովորաբար մեր երաշխավորությունն ենք տալիս այն մարդկանց համար, ում լավ եք ճանաչում։ Ես Աբգարյանին շատ լավ եմ ճանաչում, ինչպես նաև լավ եմ ճանաչում նրա գործնեությունը։ Թողանյանի խոսքով մեծ նշանակություն ունի նաև այն, որ Աբգարյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Որպես դեսպան ես հաճախ եմ հանդես գալիս նման երաշխավորություններով։ Սրա հետ մեկտեղ մենք չենք խառնվում քնչական մարմինների աշխատանքին։ Մենք ընդամենը խնդրում ենք պարզապես փոխել նրա խափանման միջոցը մեկ այլ միջոցով, որը կապ չի ունենա կալանավորելու հետ։ Հիշեցնեմ, Բարինգ Վաստոկ շատ հայտնի ներդրումային հիմնադրամի հետ կապված քրեական գործի շրջանակներում կալանավորվել է 6 անձ, այդ թվում հիմնադրամի ղեկավար և հիմնադիր Մայքլ Քեյնը և Վահան Աբգարյանը։ Նրանց կասկածում են 2.5 միլիարդ ռուբլի յուրացնելու մեջ։ Փորձագետները նշում են, որ այս ձերբակալությունների հետևանքով ներդրումային մթնոլորտը Ռուսաստանում ավելի կվատանա և արտասահմանյան կապիտալի արտահոսքն էլ ավելի արագ կլինի։